Ձայնատրվում է պատգամավոր Գևորգ Պետրոսյանին։ Շնորհակալություն, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ։ Այստեղ շատերը գիտեն, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն Հայաստանը իրավական պետություն է։ Շատերը գիտեն, որ իրավական պետության կարևոր բաղադրիչ է իրավունքի գերակայությունը, եւ շատերը գիտեն, որ իրավունքի գերակայության ապահովման կարևորագույն նախադրյալը անկախ դատական համակարգը։ Հիմա այսօր եկել հասունացել այն պահը, երբ մենք կանգնացեք այդ անկախ դատական համակարգ ունենալու եզրին։ Ես ավելորդ քննադատաբար չեմ ուզում արտահայտվել, բայց այստեղ բոլորս էլ գիտենք, որ իրականությունը այն է, որ Հայաստանը առ այսօր չունի լիարժեք անկախ դատական համակարգ։ Հիմա հարգելի գործընկերներ, եկել է պահը, երբ որ մենք ուզում ենք կյանքի կոչել այդ կարևոր նպատակը։ Իսկ ինչով է երաշխավորված այդ կարևոր նպատակը կյանքի կոչելու ողջամտությունը։ Կադրերով։ Ես պարկեշտությունից ելնելով եւ նաեւ հաշվի առնելով հարգարժան ավակ անդամ թեկնածուների կարգավիճակը եւ անցյալը չեմ ուզում ներկայացնել պարոն Հարությունյանին եւ պարոն Դանելյանին, բայց ընդամենը մի բան կասեմ։ Այո, այդ մարմնում պետք էին մարդիկ, ում անցյալը, ում հեղինակությունը, ում իրավագիտակցությունը զսպաշապիկ լիներ ոչ միայն բախտախնդիր դատավորների համար, այլև նաև անձեռմխելի պահեր ապագայում ձևավորվելիք այդ կառույցը։ Եվ պարոն Հարությունյան եւ պարոն Դանելյանը լիարժեք հավակնում են հենց այդ դերին, որ կարողանան անձեռմխելի պահել ապագա բարձրագույն դատական խորհուրդը։ Իսկ իմ հարգարժան մյուս բարեկամները, ես գտնում եմ, որ ազնվությունը բոլոր տեղերում է պետք դրսևորել այդ թվում ազգային ժողովում։ Հովանեսյանին դասավանդել եմ եղել իմ առաջին կուրսը դասավանդման տարիներին։ Պարոն Մեղերյանը իմ գործընկերն է, մեր ամբիոնի ղեկավարն է ներկայում։ Պարոն Բելիկջանյանը դարձյալ մեր գործընկերն է։ Ես վստահաբար կարող եմ ասել, ես հիմա այստեղ չեմ ուզում ընկերական կապը կարևորել, բայց ոչ ոք չի կարող հիմնավոր քննադատություն հնչեցնել իրենցից որևէ մեկի հասցեին, հիմնավոր քննադատություն, որը սպառնա նրանց բարի համբավին եւ կասկածի տակ դնի նրանց օբյեկտիվ ապագա աշխատանքային գործունեությունը։ Եվ գտնում եմ, որ իսկապես համանդպս այստեղ նստած է այն կազմը, որը լիարժեք ունակ է հնարավորինս մոտ ապագայում, տեսանելի ապագայում պատշաճ իրականացնել անկախ դատարան ունենալու եւ դատավորների անկախությունը երաշխավորելու սահմանադրության դրույթը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։